Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը նախաձեռնել է տեղեկատվական և աջակցման կենտրոն համակցված հաշմանդամություն ունեցող մարդկանց համար ծրագրի իրականացումը։ Դրա կյանքի կոչումն անհրաժեշտություն է եղել։ Տեղեկատվացության ցածր մակարդակը տարբեր կառույցների հետ համագործակցության և մարդկանց ներգրավվածության պակաս է։ Սրանք ծրագրի մտահղացման համար հիմք են հանդիսացել։ Այս ծրագիրը նոր ենք սկսել օկտեմբերի 15-ից և այն ուղղված է որպեսզի մեր գրագույն նպատակը նախ և առաջ հաշմանդամներին հասարակության մեջ ինտեգրելն է, մի քանի մեր նպատակներից մեկն է նրանց ընտանիքներին և ընդհանրապես այն հիմնախնդիրները, որոնց հետ բախվում են հաշմանդամներ և նրանց հաշմանդամներից ծող անձինք և նրանց ընտանիքները աջակցություն ստանանք։ Որոշեցինք, որ բացի արեգակ կենտրոնից, որը սպասարկում է երեխաների, շուտով նաև կառուցելու եմ այդ ցերեկային կենտրոնը, որը երիտասարդների է սպասարկելու։ Ամեն դեպքում կենտրոնը ինքնանպատակ կլիներ, եթե չլինեին մյուս կառույցները, որոնք աշխատում են։ Եվ քանի որ Հայաստանում ամենամեծ հաշմանդամության հետ աշխատող կենտրոնը լինելու է Գյումրիում, դրա համար այս ծրագիրը նաև նախատեսում է ամբողջ դաշտը զարգացնել։ Ծրագրի շրջանակներում գործում է թեժգից 08001011 անվճար հեռախոսահամարին դիմելով կտրվի հաշմանդամությանը վերաբերող անհրաժեշտ տեղեկատվություն, խորհրդատվություն և հոգեբանական աջակցություն, կկատարվի ուղղորդում հաշմանդամությամբ զբաղվող այլ հաստատություն հետագա աջակցության համար։ Պատասխանատուն նշում է, որ համագործակցում է նաև մարդու իրավունքների պաշտպանի Գյումրու գրասենյակի հետ։ Ծրագրի կոմպոնենտներից է աջակցել ծնողներին, որպեսզի նրանք ստանան մասնագիտական ուսուցում և կարողանան աշխատանք գտնել և ավելի իրանց ընտանիքները կարողանան ֆինանսապես զարգանալ։ Որոշեցինք սկսել առաջի սեմինարը ժորնալիստների հետ, որովհետև այս ամբողջը պետք է լուսաբանվի և մարդու ներգրավվածությունը արդեն խոսքից է սկսվում, թե ինչպես է ներկայացվում մարդու հիմնախնդիրը և ներկայացման ընթացքում արդյոք մենք մեկ այլ բան վնասում ենք կամ ինքնարժեքը նվազեցնում ենք, թե չենք նվազեցնում։ Դրա համար ճիշտ ասած մենք էլ դեռ շատ աշխատելու տեղ ունենք, բոլորս դեռ աշխատելու տեղ ունենք, որ եւ մեր արտահայտվելը եւ մեր վերաբերմունքը հստակեցնենք ավելի։ Կան արտահայտություններ, որոնք կարծրատիպեր են ստեղծում եւ ցնողների մոտ եւ այն մարդկանց մոտ, որոնք իմաստը չեն հասկանում բարի։ Ինչպես է արդաբերվում այդ բառը, թե հաշմանդամ բառը, թե հաշմանդամության հետ կախված տարբեր հիմնախնդիրներ ունեցող անձանց տարբերակումները ճիշտ օգտագործվի այդ բառերը հեռուստատեսությամբ, որպեսզի այդ կարծրատիպը վերջապես մենք կարողանանք կոտրել։ Հանդիպման կազմակերպիչները նշել են, որ հաճախ լրատվամիջոցների ներկայացուցիչները լուսաբանման ընթացքում տերմինաբանական սխալներ են թույլ տալիս, հաշմանդամություն ունեցող մարդկանց մասին խոսելիս։ Երբեք մի հիշատակեք մարդուն բացառապես ըստ նրա հաշմանդամության, նշել են ներկաներն ու ավելացրել. ճիշտ տերմինաբանության սկզբունքը սկզբում մարդն է, կարգախոսն է։ Ցայք հեռուստաընկերություն, ազդարար։